Ոստիկանության Մարաշի բաժանմունքի ծառայողները օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում գողության վերաբերյալ տեղեկություններ էին ստացել։ Կասկածյալը կին էր։ Ոստիկանության Մարաշի բաժանմունքում տեղեկություններ կային, որ մի կին, որը տարբեր բնակարաններում զբաղվում է մաքրության աշխատանքներով, միաժամանակ այդ բնակարաններից կատարում է գողություններ մասնավորապես դրամի և ոսկյա զարդերի տեսքով։ Ձեռնարկված օպերատիվ միջոցառումների արդյունքում հնարավոր է եղել պարզել այդ կնոջ ինքնությունը և վերջինս բերման է ենթարկվել ոստիկանության Մարաշի բաժանմունք։ Բերման ենթարկվածը Երևանցի Հռիփսիմե Հարությունյանն էր, որը շուտով խոստովանեց մեղքը։ Երկար ժամանակ է ինչ տարբեր տներում աղախին էր, տնային գործերով էր զբաղվում, մաքրություն անում, բայց տանտերերի վճարած գումարով չէր բավարարվել և որոշել էր պակասն այլ ճանապարհով լրացնել։ Նախաքննության ընթացքում իրականացված բացատրական և օպերատիվ քնչական աշխատանքների արդյունքում պարզվեց, որ այս տարվա մայիսից նոյեմբեր ընկած ժամանակահատվածում տարբեր տներում աշխատելիս կատարել էր գողություններ։ Տուժողները երեքն էին, թիրախը հիմնականում փողեր ու ոսկեղեն, ավարը բավական հարուստ։ Ընդհանուր առմամբ հափշտակել էր $900, 120 000 դրամ արժողության ոսկյա զարդեր և մոտ 200 000 դրամ։ Քննությունը շարունակվում է։ Ոստիկանության Մաշտոցի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 1965 թվականին ծնված Սերգեյ Բաբլումյանը, որը դեկտեմբերի 16-ին տնից դուրս է եկել և չի վերադարձել։ Ովքեր որևէ տեղեկություն ունեն Սերգեյ Բաբլումյանի գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել ոստիկանության Մաշտոցի բաժին։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, դեկտեմբերի 25-ից 26-ը արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 4 դեպքից բացահայտվել է 3-ը, իսկ խարդախության 2 դեպքերն էլ բացահայտվել են։ Բացահայտվել է նաև գողության 5 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 1, գողության 4 և խարդախության 2 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 6 պատահար, 2 մարդ զոհվել է, 11-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Երթևեկության անվտանգության ապահովման կարևորագույն բաղադրիչներից մեկը հետիոտնի կողմից ճանապարհային երթևեկության կանոնների անվերապահ պահպանումն է, սակայն փողոցը գետնանցումով կամ գծանշված ուղիակներով հատելու տարական պահանջը քչերն են կատարում։ Համառ մեծամասնությունը շարունակում է վտանգել իր կյանքն ու առողջությունը փողոցն անցնել որտեղով ու ինչպես պատահի։ Ոստիկանությունը կրկին կոչ է անում քաղաքացիներին զերնպահ մնալ վտանգավոր երթևեկից։ Դիմում ենք ձեր իրավագիտակցությանն ու օրինահարգությանը, խնդրում ենք գիտակցել, որ երթևեկության կանոնները խախտելով նախ և առաջ վտանգում եք ձեր կյանքն ու առողջությունը, չխոսելով արդեն վթարային վիճակների ու երթևեկության խաթարման մասին։ Փողոցը չթույլատրված հատվածներով անցնելն իրավախախտում է և պատժվում է տուգանքով, սակայն ոստիկանության խնդիրը տուգանելը չէ, այլ քաղաքացուն պահպանելը, նաև իր իսկ հանդեպ ոտնձգությունից, որն արտահայտվում է ճանապարհային երթևեկության, բանականության ու տրամաբանության կանոնների խախտումով։ Զանցանքի ու զանցառուի դեմ ոստիկանական ու վարչական մեթոդները միշտ էլ գործուն են և կիրառվեն, սակայն ոստիկանությունը կոչ է անում գնալ փոխմբռնման ու փոխօգնության, համակեցության կանոնները միասնական ուժերով պահպանելու ճանապարհով։ Ամեն անգամ փողոցն անցնելիս հիշեք, որ տանը երեխաներ են սպասում։ Հիշեք, որ երեխաներն են տեսնում ձեր խախտումը։ Հիշեք, որ կյանքը շատ ավելի թանկ է րոպե առաջ դիմացի մայթը հասնելու ցանկությունից, շատ ավելի թանկ է ոստիկանի դիտողությունից կամ տուգանքից, որն անխուսափելի կդառնա, եթե սթափվելու և տարական օրինապահության մեր հորդորները մնան անարձագանք։ Հերթապահ մասի տեսախցիկը շարունակում է արձանագրել ճանապարհային երթևեկության կանոնների ակնհայտ խախտումները։ Տեսագրված խախտումներով կկազմվեն համապատասխան արձանագրություններ։